Բարև ձեզ թանկագին բարեկամներ, սիրելի արենակիցներ, եթերում աշխարհաքաղաքական զարգերակն է։ Ներկայիս շաբաթը շատ հագեցած էր աշխարհաքաղաքական զարգացումներով։ Բնական է սկսենք Վաշինգտոնյան հանդիպումներից։ Բոլորս քաջատեղյակ ենք, որ մի քանի օր Հայաստանի Ադրբեջանի արտգործնախարարները Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի միջնորդությամբ բանակցություններ են վարել, թե երկկողմ հարաբերությունների կարգավորման թե նաև իհարկե արձացել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը։ Ընդհանուր առմամբ հասկանալի է, որ հանդիպումը կարևոր էր, բայց բեկումնային չէր, քանի որ կան նաև չի կարգավորված և շատ բարդ հարցեր, այնուամենայնիվ ունենք այն ինչ ունենք։ Ընդհանրապես նման հանդիպումները պետք է ողջունել, ընդունել որպես հնարավորություն, բայց շատ սկզբունքային ձևով մոտենալ այդ հարցերին։ Արցախը միշտ պետք է հստակ նշի, որ իր համար անընդունելի է ցանկացած կարգավորում, որը դիտարկում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Ընդ որում, յուրաքանչյուր աշխարհաքաղաքական խաղացողի հետ պետք է խոսես իր լեզվով, մասնավորապես, եթե մենք խոսում ենք ԱՄՆ-ի մասին, որպես միջնորդ այս հանդիպման կազմակերպիչ, ապա շատ հետաքրքիր է և բավական ազդեցիկ է ժողովրդավարության տերմինաբանությունը։ Ուրեմն, թույլ տալ, որպիսի տոտալիտար երկիրը կլանի ժողովրդավարական երկիրը, կապ չունի ճանաչված այն, թե չճանաչված է։ Շատ նման է Մյունխենյան դավադրության 1938 թվականին, երբ որ փաստորեն Անգլիան և Ֆրանսիան ժողովրդավարական երկրները սպանդի ենթարկեցին Չեխոսլովակիան, նրան տալով ֆաշիստական Գերմանիան։ Բայց այն ժամանակ Ֆրանսիան և Մեծ Բրիտանիան, այսպես ճակերտներում եթե նշենք, զտարյուն ժողովրդավարություններ չէին, քանի որ նաև կայսրություններ էին դարեր շարունակ։ Ամերիկան իրեն դրսևորում է որպես զտարյուն ժողովրդավարություն, կայսերական և գաղութատիրության մեջ այնքան թաթախված չէր։ Հետևաբար, եթե նույն Ամերիկան, նույն Վաշինգտոնը ճանաչում է Արցախը որպես Ադրբեջանի մաս, սա կլինի Մյունխենյան դավադրության երկրորդ մասը, և այդ խարանից չի կարող նա ձերբազատվել։ Պետք է նաև այս տերմինաբանությունը օգտագործել, Ռուսաստանի Դաշնության հետ մի այլ տերմինաբանություն, և սա մենք պետք է իսկապես շատ էֆեկտիվ ձևով օգտագործենք։ Բնական է, որ Վաշինգտոնյան հանդիպումը միանշանակ չընդունվեց, ասենք, նաև նույն Ռուսաստանի կողմից։ Այսպես Ռուսաստանի նախագահի մամլո խոսնակը Պեսկովը հայտարել է, որ Ռուսաստանը ակնկալում է, որ ցանկացած կարգավորում պետք է տեղի ունենա հենց այդ եռակողմ համաձայնության ներքո, որտեղ Ռուսաստանը անմիջական մասնակից է։ Բնական է, այդպես թող լինի, բայց այդ դեպքում պետք է նաև համապատասխան քայլեր ձեռնարկվեն, որպիսի ապա շրջափակվի և ապա պաշարվի Արցախը։ Եթե դա չլինի, փաստորեն սա դառնում է ուղղակի խոսքեր։ Ասեմ, որ վերջի օրերին նաև Իլհամ Ալիևը շարունակեց իր հակահայկական քարոշչությունը։ Շուշիում տեղի ունեցավ միջազգային, այսպես ասած, մի կոնֆերանս Եվրասիայի աշխարհաքաղաքականության մասին, որտեղ Իլհամ Ալիևը կրկին հակահայկական տարբեր լոզունգներով հանդես եկավ, ծավալապաշտական քաղաքականությամբ, այն ինչ սպասելի էր։ Ընդհանրապես վերջի այս քանի օրերին նաև հատկանշական էր Ադրբեջանի այլ քայլերը, մասնավորապես այսպես կոչված էկոակտիվիստների դուրս գալը Շուշիի հատվածում իրենց կողմից օկուպացված Բերձոր Ստեփանակերտ մայրուղուց։ Պարզ է, որ սա որևէ ձևով չի ազդում աշխարհաքաղաքական իրավիճակի վրա, բայց այնուամենայնիվ այսպես կոչված էկոակտիվիստները դժբախտաբար կարողացան հասնել երկու կարևոր նպատակի։ Առաջինը, նրանք պաշարել և շրջափակել են Արցախը, բոլոր այդ դժվարությունները մեզ համար ստեղծել, և երկրորդ, աշխարհաքաղաքական առումով դժբախտաբար վերացել են Բերձորի միջանցքը, կներեք արտահայտությանս համար, Պրախադնոյ Դվորի։ Ինչ է նշանակում այնտեղ այդ կիսախելագար կինը, որը սպանում է Աղավնուն, կամ մի աննորմալ, որը կոչ է անում մորթել հայերին և արյունը օգտագործել Նովրուզի քեբաբի պատրաստման գործում։ Բնական է, որ այսպիսի մարդիկ, որոնք հայտնվում են և այսպիսի պատահականություններ, ստեղծում են մի իրավիճակ, երբ որ միջազգային փաստորեն կարգավիճակ ունեցող այդ միջանցքը վերածվում է Պրախադնոյ Դվորի իր բոլոր հետևանքներով։ Ավելին,
նույն Ադրբեջանը մենք տեսանք, որ նաև կանգնեցրեց ռուս հարաբերակցության շարասյունը ավտոմեքենաների 14 ժամ, սա նշանակում է, որ իրենք ընդհանրապես խախտում են բոլոր պայմանատվությունները եւ տեղադրեցին այսպես կոչված անցակետը Հագարի կամուրջի կողքը։ Սա ընդհանրապես հայտարարություն է, այս կամուրջը եւ այս անցակետը կամուրջի կվերածվի ձեր բակալման կետի արևանգման խոշտանգումների այն ինչ Արցախայության մի պատկարելի զանգված տեսել է Ստեփանակերտի օդանավակայանում 1991 թվականին, երբ որ ադրբեջանական օմոններ այնտեղ։ Ինչ պետք է անենք։ Շատ պարզ խոսենք բոլորի հետ, հստակ, հանկարծ չմտածենք, չկաշկանդվենք, փոքրավոքությունը հիմա ամենամեծ մեր վտանգն է։ Մենք իրավունք ենք վաստակել եւ Ռուսաստանի, եւ ԱՄՆ-ի, եւ Հայաստանի, բոլորի հետ խոսենք պարզ աչքերով, որովհետեւ մեզ ներդրում ենք ունեցել անվտանգության, զարգացման գործում, բոլորի համար, այդ թվում նաև Ռուսաստանի, նույն Ամերիկայի ժողովրդավարության տեսակետից, էլ չխոսենք Մայր Հայաստանի եւ Հայոց պետականության, ուրեմն պատմության մեջ։ Շատ հետաքրքիր էր վերջի օրերին Իլհամ Ալիևի այցելությունը Թուրքիա եւ այնտեղ նրա հանդիպումը Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Իհարկե, սա կարելի է դիտարկել որպես նաև ներքաղաքական տեսակետից Էրդողանի աջակցություն, բայց այնտեղ հնչեցվեցին մի շարք կարևոր, այսպես եւ շատ վտանգավոր դրույթներ։ Այն, որ Իլհամ Ալիևը անվերապահորեն պաշտպանում է Էրդողանին, սա փաստ է։ Չնայած հենց որ Էրդողանի հետ խնդիր եղավ, նրանք շատ շուտ անցնելու են հակառակ ճամփարին սատարելու, բայց Ալիևը բնութագրեց Էրդողանին որպես մեծագույն գործիչ թուրքական աշխարհի համար։ Գիտեք ինչ որտեղ կարելի է համաձայնել, իսկապես Էրդողանը փոխեց Թուրքիան։ Եվ անկախ ամեն ինչից, ով է գալու իրենից հետո, Թուրքիան արդեն ունենալու է լրիվ այլ ճանապարհ։ Նա արդեն դարձել է կայսրություն։ Եվ այնտեղ Իլհամ Ալիևը հայտարարել է, ավելի շուտ թարմացրել է իր հոր ասած կարգախոսը. Bir millet, iki devlet, əlavə etmək istəyirəm, bir yumruq. Որ Ադրբեջանը եւ Թուրքիան մեկ ազգ են, երկու պետություն, Ալիևը նաեւ ավելացել է մեկ բրունցք։ Սա նշանակում է իհարկե արդեն լրիվ այլ կարգավիճակ, եւ այդ մեկ բրունցքը անկախ ամեն ինչից մենք պետք է շատ իրատես լինենք, ով է լինելու Թուրքիայում իշխանության ղեկին, շարունակելու է մնալ մեզ համար որպես վտանգ։ Ասեմ, որ նաեւ Թուրքիայում անց են կացվում Հեյդար Ալիև 2023 զորավարժություններ եւ այնտեղ շատ ջեմ դիմավորել են ադրբեջանական զինծառայողներին։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ ուրեմն Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են իրենց այդ եղբայրությունը զարգացնել եւ խորացնել։ Ադրբեջանը վերջին օրերին Իլհամ Ալիևի մակարդակով նաեւ իրականացեց մի շարք հակաիրանական քայլեր։ Այսպես նույն Շուշիում արդեն վերոհիշյալ կոնֆերանսի ժամանակ Ալիևը մեղադրեց Իրանին, ոչ միայն մեղադրեց, փաստորեն ասեց, որ ինչ որտեղ նաև Իրանին փորձեց նվաստացնել, որ Իրանից իրենք ստանում են ինչ որ նամակներ, առաջարկներ հարաբերությունների բարելավման համար, բայց Ադրբեջանը այնքան սկզբունքային է, որ միչև Իրանը չվերանայի իր քաղաքականությունը եւ գործուն քայլեր չձեռնարկի, որևէ բարելավում չի լինելու, եւ թող որևէ մեկը Իրանում չփորձի Ադրբեջանի հետ խոսի ուժի լեզվով։ Սա է իրականությունը։ Տեսնում եք, սկզբունքայնությունը տալիս է իր արդյունքները։ Մենք էլ պետք է առաջին հերթին սովորենք թշնամուց։ Ասեմ, որ շատ հետաքի զարգացումներ տեղ ունեցան Թուրքիայում։ Թուրքական կողմը անսպասելիորեն փակել է Հայաստանի Հանրապետության օթանավերի համար իր օթային տարածքը, անսպասելիորեն։ Եվ Չավուշօղլուն հայտարել է, որ դրա պատճառներից է այն, որ Ադրբեջանի Ղարաբաղ շրջանի Հայաստանը մատակարում է զենք, եւ որ կառուցվել է Նեմեսիս կոչված Երևանում այդ հուշարձան։ Ну, բնական է, абсурд է զենքի մասին խոսել, հատկապես պաշարված Արցախի պարագայում։ Ինչ վերաբերում է Նեմեսիս հուշարձանին, պարզապես հիշեցնենք, ոչ թե թուրք արտգործնախարարին իմաստ չկա, քաղաքակիրթ աշխարհին եւ ինքներս մեզ։ Ուրեմն Թուրքիայում, Ստամբուլում իրենց ամենակարևոր հուշարձաններից մեկը դա իրենց անկախության
եւ ազատության հուշահամալիրն է, որտեղ եւ կառավարական միջոցառումներ են տեղ ունենում եւ ժողովրդավարական ուժերի հանրահավաքներ եւ այդտեղ կան Թայլատ Փաշայի եւ Էնվեր Փաշայի հուշահամալիրները։ Մարդիկ, ովքեր կոտորել են հայությանը, ցեղասպանություն կազմակերպողներ են, ուրեմն գերմանական Հիտլերի, Հիմլերի նմանակներ։ Ուրեմն Թայլատ Փաշայի աճյունը տեղափոխվել է 1943 թվականին, Էնվերին 1996։ Եվ ի՞նչ, որևէ մեկը խոսում է դրա մասին, իհարկե ոչ։ Պարզապես պետք է իմանանք եւ պետք եղած դեպքում օգտագործենք նաեւ դա։ Բավականին հետաքրքիր եւ վտանգավոր զարգացումներ են տեղի ունեցել Մերձավոր Արևելքում։ Այսպես Թուրքիայում Թուրքիայի սատարման ներքո գործող Սիրիայի ահաբեկիչները սկսել են եզդիական գերեզմանակարարի massական ոչնչացում Սիրիայի հյուսիսային շրջաններում, եւ ավելին Իրաքում է բարձրացել մի հակաեզդիական շարժում, եւ վերջին մի քանի օրերի ընթացքում տասնյակ հազարավոր կոչեր են եղել բռնությունների եզդիների նկատմամբ։ Նույնիսկ Ֆրանսիայի դեսպանատունն է համապատասխան հայտարարությամբ հանդես եկել, որ դա անթույլատրելի է Ֆրանսիայի դեսպանատունը Իրաքում։ Ավելին նաև եզդի հոգևոր գործիչներն են դիմել աշխարհին, որ օգնեն իրենց։ Իսկապես եզդի ժողովուրդը մեր եղբայրական ժողովուրդներից է, իսկապես մեզ հետ կրել է բոլոր այն դառնությունները, սկսած 1915 թվականից ի վեր, եւ մենք բնական է պետք է ըստ ամենայնիվ մեր եղբայրական ժողովրդի կողք կլինենք։ Շատ ակտիվ քաղաքականություն էր վարում Իրանը։ Այս շաբաթվա ընթացքում Իրան այցելեց Իրաքի նախագահը, հանդիպեց Իրանի նախագահի հետ, քննարկեցին տարբեր հարցեր, հանդիպեց Իրանի գերագույն ղեկավար Այետոլլա Խամենեի հետ, հանդիպեց մի շարք այլ պաշտոնատար անձանց հետ, մասնավորապես իրենց խորհրդարանի ղեկավարի հետ, եւ անցել է շատ ջերմ այդ հանդիպումները։ Նորից Իրանը բոլոր իր հարևանների հետ խորացնում է հարաբերությունները եւ բարելավում է այն։ Եվ պատմական էր նաեւ Իրանի նախագահ Ռայիսի այցը Սիրիա։ Նա հանդիպեց Բաշար Ալ-Ասադի հետ, հանդիպեց մի շարք այլ պաշտոնյաների հետ, մեծ պատվիրակությամբ է այցելել այնտեղ, շատ ջերմ են ընդունել Ռայիսին, շատ ջերմ։ Նա նաեւ, պատկերացրեք, աստվածաբանական քննարկումներ էլ է ունեցել Սունի Մամեդական Վերնախավի հետ, շատ կարևոր քննարկումներ են ունեցել, եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ շատ Իրանը մեծ քաղաքականություն է վարում նաեւ Սիրիայում։ Ավելին, Իրանի արտգործնախարարը, որը գտնվում էր Լիբանանում, մի հետաքրքիր քայլ կատարեց, սիմվոլիկ։ Նա ձիթենու ծառ տնկեց Լիբանանի եւ Իսրայելի սահմանին, սրանով ցույց տալով, որ նաեւ Իսրայելի անվտանգությունը կախված է Իրանից։ Ասեմ, որ այս շաբաթվա ընթացքում մի շարք իսկապես պատմական աննախադեպ զարգացումներ տեղի ունեցան նաև Իսրայելում Իրանի հետ կապված։ Այսպես Իսրայելի Կնեսետի խորհրդարանի 32 պատգամավոր, իսկ խորհրդարանում 120 պատգամավոր է, նամակով դիմեցին Իսրայելի արտգործնախարին, որպեսզի սկսվի գործընթաց հարավային Ադրբեջանի, այսինքն Իրանի այդ անջատողականների պաշտպանության գործում, եւ որ հարավային Ադրբեջանի անկախությանը պետք է Իսրայելը սատարի։ Իհարկե սա փաստորեն Իրանը ապամոնտաժելու գործընթաց է։ Ասեմ, որ դա շոկ առաջացրեց, օրինակ նույն շահի որդի Ռեզա Փեհլևի, որը մինչ այդ այցելել է Իսրայել, մենք խոսել ենք դրա մասին, իր Twitter-յան էջում գրել է, որ սա անընդունելի է։ Ավելին, իրանական նույնիսկ դեմոկրատական ուժերը սա շատ վատ ընդունեցին։ Եվ այս գործընթացը բերեց նրան, որ ստիպված Իսրայելի անվտանգության ծառայության ղեկավար Գիլա Գեմլիելը իր Twitter-յան էջում երկու լեզվով, եբրահերեն եւ պարսկերեն, մի գրառում կատարեց, որ այս քայլը ճիշտ չէ, եւ դա ավելի մեծ հարված է հասցնում Իսրայելին, քան օգուտ է բերում։ Եվ նրան հաջողվեց 20 պատգամավորին համոզել, որպեսզի իրենց ստորագրությունները ետ վերցնեն։ Բայց կապ չունի, գործընթացը արդեն սկսվել է, եւ մենք տեսնում ենք, ինչ է, ինչ գործընթացներ են իսկապես մեկնարկում Մերձավոր Արևելքում։ Իրանը անպատասխան չթողեց սա, բնական է, տեսնելով այստեղ նաև ամերիկյան հետ շատ վատ է ընդունվել Իրանում։ Ասեն, որ ապրիլի 30-ից մի քանի օր Իրանում տոնվում է Պարսի ծոցի տոնը, եւ այստեղ իրանական նավատորմը փաստորեն
american navatorni het voru gtnvum er parsistotsum yegav mi pokor entarum yev parskakan kogmu nuynisk stipets american razmanavin heranal iranakan taratskayin jrerits yev irents ait yerkhosutyun irakanasnel parskenin lezuv shat etakrkir bavakanin hetakhi zargatsum e tegnetsan chinastan aysteg haytarvits vor chinastan arten isk sksel e մի կարևորագույն տրանսպորտային շնչերակի կառուցումը 58 միլիարդ դոլար արժեղությամբ, որը Չինաստանը կկապի Պակիստանի հետ, Հնդկական օվկիանոսի հետ, եւ այնտեղ մի գիծն էլ պետք է գնա դեպի Իրան։ Սա նշանակում է, որ իսկապես նոր աշխարհակահաղական տրանսպորտային իրավիճակ է ստեղծվելու այնտեղ։ Բավականին հետաքրքիր է նաև ռուս-ուկրաինական հարաբերությունները։ Նու պատերազմը բնական է շարունակվում է, բայց տեղի ունեցավ մի աննախադեպ երևույթ։ Ուկրաինական երկու դրոն փորձեցին հարվածել Կրեմլին։ Մեկը ոչնչացվեց, մյուսը ըստ երևույթի կպավ Կրեմլին գմբետներից մեկին։ Սա ցույց է տալիս, որ իսկապես պատերազմը թևակուխել է մի այլ փուլ։ Բնական է Կրեմլը անպատասխան չթողեց։ Դմիտրի Պեսկովը հայտարարեց, որ այս գործընթացի հետևին կանգնած է ԱՄՆ-ն, որ նրանք են հենց հրահանգ տալիս եւ առանց նրանց հրահանգի Ուկրաինան չի կարող մեկ քայլ անել։ Սա ցույց է տալիս, որ ավելի է բարդանում իրավիճակը, նամանանդ որ Ռուսաստանը հայտարարել է, որ պատասխանելու է այդ գործընթացին։ Ասեմ, որ այս օրերի ընթացքում ուկրաինացիները խոցել են նավթամշակման մի գործարան Ռուսաստանում, ռուսները Ուկրաինայում, և այդ պատերազմը շարունակվում է։ Իսկ Չեչնայի նախագահ Կադիրովը հայտարել է, որ ինքը փորձում է ստեղծել և այդպիսի ծրագիր ունի՝ կազմավորել մի բանակ տարբեր ազգություններից բաղկացած, որոնք պետք է պայքարեն այսպես կոչված ժողովրդավարությունների կողմից ճնշվող ժողովրդների անկախության համար։ Ինչ է սա, նոր գործընթաց ֆրանսիական արտասահմանյան լեգիոնի պես ինչ-որ մի այլ ստորաբաժանման ստեղծում ցույց կտա ժամանակ։ Անցնենք ճանաչված երկրների։ Բավականին հետաքրքիր զարգացում է տեղեցան Սոմալիլենդում։ Եթովպիան պաշտոնապես դիմել է Սոմալիլենդին տրամադրել իրեն զայլակ կոչեցյալ նավահանգիստը իր ռազմական կարիքների համար։ Աննախադեպ մի բան։ Սոմալիլենդը պատասխանեց, որ հիմա նման իրավունք չի տալիս, բայց եթե Սոմալիլենդը ընդունվի աֆրիկյան այդ միության անդամ եւ ՄԱԿ-ի անդամ, այդ դեպքում կկարողանա այդ գործընթացը իրականացնել եւ Եթովպիան թող օգնի իրեն այդ գործընթացում։ Ավելին, Սոմալիլենդի ղեկավարությունը հայտարարեց, որ չի մասնակցելու Սոմալիի մարդահամարի գործընթացին։ Ինչը ցույց է տալիս եւս մեկ անգամ, որ միացումը նրանց մեջ դերևս հնարավոր չէ։ Հետաքրքիր զարգացում է տեղի ունեցած Մեզնեստրում։ Մեզնեստրի արտգործնախարար Իգնացևը հայտարարեց, որ Մոլդովայի կոչերը դուրս բերել ռուսական խաղապահներին Մեզնեստրից անընդունելի։ Իսկ Ուկրաինայի արտգործնախարար Կուլեբան հայտարարեց, որ Պրիդնեստրովին կամ Մեզնեստրը վտանգ է ներկայացնում Ուկրաինայի համար, որ այնտեղ սահմանին տեղակայված է ուկրաինական բանակ ստիպված, բայց նրանք չեն հարձակվելու Մեզնեստրի վրա։ Տեսնենք ինչքանով է դա իրականություն և իրատեսական, բայց այն, որ Մեզնեստրի քարտը շահարկվում է և խաղացվում է, սա միանշանակ է։ Շատ հետաքրքիր զարգացում տեղի ունեցավ Թայվանում։ Ամերիկայի միացյալ նահանգների ռազմաարդյունաբերության մի մեծ պատվիրակություն այցելեց Թայվան, հանդիպեց Թայվանի ղեկավարության հետ և բիզնես շրջանակների հետ, քննարկվեցին ռազմաարդյունաբերության ոլորտում համագործակցության առնչվող հարցեր, մասնավորապես անօթաչու թռչող սարքերի պատրաստման գործում։ Այսպիսինն է իրավիճակ, այսինքն կապ չունի, ճանաչված է, չի ճանաչված երկիր է, եթե շահերը համընկնում են, գործընթացը ընթանում է։ Մեզ համար ևս շատ կարևոր այս ամենը իմանալ և օգտագործել իբարս մեր հայրենիքին։ Այսպիսինն են մի շարք կարևոր գործընթացներ, թանկագին բարեկամներ, պինդեղեք, կա հնարավորություն Արցախը փրկելու, Աստված պահապան մեր երկրին ու ժողովրդին։